Երբ առաջին անգամ 30 տարի առաջ որպես զբոսաշրջիկ եկա ձեր երկիր, հուշանվերների խանութից փոքր մի զարդատուփ գնեցի, ինչ իմանայի, որ մի օր այն կարող է հայրենիք վերադառնալ, ասում է Սերբիայի աճպարարների միության նախագահ Ռադե Պիլիպովիչը, ով իր դիկնոջ նկարիչ Միրյանա Տոմաշևիչի հետ գտնվում է Երևանում։ Այս ծրագիրը, որը ներկայացվեց, իրականացել է Հայաստանում Սերբիայի Հանրապետության հյուպատոսության և ժողովրդական ստեղծագործության կենտրոնի, ուրեմն համագործակցությամբ, նախաձեռնությունը իհարկե հիպատոսությանն է, կենտրոնը ուղղակի աջակցել է։ Միրյանան ներկայացավ իր գրաֆիկական աշխատանքների ցուցադրությամբ, իսկ ամուսինը, որն իդեպ նույնպես ստեղծագործում է դեկորատիվ կիրառական արվեստի ոլորտում, ներկայացրեց աճպարարական հնարքներ։ Անցյալ տարի, երբ որ այցելեցի Սերբիա աշխատանքային այցով և հիպատոսական և ստեղծագործական, նկարչուհի հետ ծանոթացա և աշխատանքներին շատ դուր եկան, առաջարկը իմ ներկուզեք ցուցահանդես բացանեմ, ինքը շատ լավ զգաց իրեն իհարկե, ոգևորվեց։ Սա մեր փոքրիկ նվերն է Մարության օրվա արթիվ, շատ սիրեցինք ձեր հյուրասեր երկիրը, ասաց Ռադե Պիլիպովիչը, նրա տիկինը նույնպես տպավորված էր հյուրընկալությամբ և հիացած արարատով։ Մարդիկ կարող են իրար լեզուներով չհասկանալ, սերբերեն, հայերենով կարող են, մշակույթի լեզուն մեկն է, մշակույթի լեզուն մարդիկ իրար հասկանում են, այստեղ լեզու հարկավոր չէ, նայում եք ձեզ ամեն ինչ պարզ է։ Հայաստանի Հանրապետությունում Սերբիայի Հանրապետության պատվավոր հիպատոս Բաբկեն Սիմոնյանի խոսքով ամեն հնարավորություն նա օգտագործում է հայ-սերբական մշակութային կամուրջը զարգացնելու ուղղությամբ, քանի որ մշակույթի լեզուն է ազգերին բարեկամացնող լեզուն։